Նշանակում է, որ չէր կարող նա պատահել, բայց եղավ։ Ամեն, ամեն։ Չէր կարող լինել, բայց եղավ։ Ուղղակի հենց այս խոսքի հիմքով ուզում եմ, որ ձեռքը դնես մեկի վրա և ասես, որ թող հրաշքը կատարվի քո կյանքի մեջ։ Սիրոջան, հրաշքը կատարվի։ Հալելույա։ Սա շատ կարևոր է։ Սա շատ կարևոր բան է, ամեն։ Գիտեք, այստեղից ինչ որ ասվում է, ինչ որ հրճակվում է, դրանք հենց այնպես չեն։ Դրանք հենց այնպես խոսքեր չեն։ Սրանք կատարվող բաներ են, ուղղակի դու պետք է ինչ անես, քո հավատքով այն ընդունես։ Իսկ հրաշք, որպեսի լինի քո կյանքի մեջ, այս պահին արդեն հավատ պետք չի, ուղղակի խոսեցին քեզ վրա և այդ հրաշքը կլինի քեզ վրա։ Ամեն, ամեն, Տեր օրհնի։ Կարո՞ղ ես ուղղակի ձեռքը դնել քեզ վրա և ասել, որ Տեր, ուր ասես կգնամ, ինչ ասես, ես կգնամ Տեր։ Դուք ասեցիք, որ ուր ասես կգնամ և ինչ ասես ես կգնամ։ Սիրելիներս, ես ուզում եմ հիշեցնել, սա նորություն չի, բայց հիշեցնեմ, որ մենք ամեն մեկս հենց այնպես չենք, որ եկած ենք աշխարհ, ամեն մեկս եկած ենք ինչ-որ մի գործ անելու համար, յուրաքանչյուր անդադ, որ կա երկրի վրա, ինքը եկած է ինչ-որ գործ անելու համար, ինքը Մեսիա ունի, որը Տիրոջից իրեն հանձնարարված է և նա դա պիտի կատարի նախքան երկինք գնալը, համաձայն եք ինձ հետ։ Ուրեմն, նախքան երկինք գնալը մենք պետք է ինչ անենք, լինենք Աստծո խոսքի մեջ, որպեսզի կարողանանք կատարենք այն, ինչ որ հանձնարարված է մեզ, որովհետև նախքան կատարելը մենք պետք է իմանանք, թե ինչ պիտի կատարենք, ամեն, եթե այս պահին դեռ պարզ չի, թե մենք ինչ պիտի կատարենք, ամենաառաջինը, որ ասվեց հենց Հիսուս Քրիստոսն ասեց, գնացեք և ավետարանեցեք, այսինքն սկսենք ավետարանելուց, ամեն, մենք պիտի ինչ անենք, մենք պիտի խոսենք ուղղակի Աստծո խոսքը, մենք պետք է ինչ-որ տեղից սկսենք, մենք պետք է գործ անենք, որպեսի կատարենք հոր կամքը երկրի վրա, մենք բոլորս գիտենք, որ Հիսուս Քրիստոսը ամենաօրինակելի օրինակն էր մեզ համար երկրի վրա, որ նա ամբողջությամբ մինչև խաչի մահ կատարեց հոր կամքը, այսինքն հնազանդ էր, ամեն, իսկ հնազանդ սիրտ ունենալու համար պետք է ունենանք նախ բաց ականջ, որպեսի լսենք և կարողանանք կատարել այն, ինչ որ հանձնարարված է մեզ, ամեն, բայց շնորհակալություն Աստծուն, որ մեղքից առայենք, բայց սրտով հնազանդվեցինք այն վարդապետության օրինակին, որին հանձնվեցինք, Ռոմեացի 6:17-ում այսպես է գրված, շնորհակալություն Աստծուն, որ մեղքից առայենք և նա մեզ ազատեց։ Տեսեք, Պողոսը գրում է, որ Հռոմի հավատացյալները հնազանդ էին ամբողջ սրտով։ Շատ կարևոր է, որ մենք հնազանդվենք ամբողջ սրտով, որովհետև, սիրելիներս, հնազանդության տեսակներ կա, որ մենք կարող ենք, օրինակ, խոսքով լինենք հնազանդ, ցուցադրական վարքով լինենք հնազանդ, բայց սրտով լինենք անհնազանդ։ Սա չի երևում, ամեն, սա չի երևում, սա մի բան է, որ տեսնում է միայն Աստված, և գիտենք մենք, հավատացեք, մենք գիտենք, որ անհնազանդ սիրտ ունենք Աստծո առաջին։ Անհնազանդությունը այն խնդիրներից է և այն պատճառներից է, որ մենք կարողանում ենք կորցնել մեր բաժինը, ինչը որ տրված է մեզ երկնքից, ինչի համար, որ մենք եկած ենք վերցնելու և ապրելու, անհնազանդության պատճառով մենք կարող ենք կորցնել դա, ամեն։ Այսինքն մեր ցուցադրական վարկը, ինչ եմ ասում ցուցադրական վարկ, մենք կարող ենք խաղալ լավ հավատացյալ, ամեն։ Մենք շատ սուրբ հավատացյալ կարող ենք խաղանք, վայ, եկան, երկեցին, սուրբ, սիրելի սառոչկաներով, ինչ լավ էր, բայց դուք չգիտեք սիրտը մարդկանց, ամեն, սրտի մասին միայն գիտի Աստված և դու, եթե դու քո սիրտը չհնազանդեցնես, դու չես կարողանա Աստծո հետ կամ Աստծոն հաճելի լինել, այսպես ասեմ, Աստծուն
Ուրեմն Աստծո ասածին հնազանդվելը դա ինչ որ բան ցուցադրելը չի, համաձայն եք ինձ հետ, դա ուղակի վերաբերմունք է։ Ամեն։ Տեսեք, ծնդոց գրքում երբ որ Ադամը եւ Եվան, երբ որ Աստված նրանց հանձնարարեց, եկեք կարդանք երկրորդ գլուխ, ուրեմն 16 համարից, ասում է Տերը, Տեր Աստված պատվիրեց մարդուն ասելով. Պարտեզի բոլոր ծառերից համարցակ կեր, բայց բարի եւ չարու գիտության ծառից մի կեր, որովհետեւ այն օրը, երբ նրանից ուտես, անպայման կմեռնես։ Տեսեք, Աստված երբ որ այս պատվերը տվեց մարդուն, նա չէր սպասում, որ Ադամը ասել, այո Տեր, ինչպես որ ասեցիր։ Նա վերաբերմունքի էր սպասում, այսինքն հնազանդ սրտի, որը կկատարեր այն, ինչ որ Աստված հրահանգավորեց։ Ամեն։ Կարծում եք Աստված չգիտեր, որ Ադամը ուտելու էր։ Աստված ամեն բան գիտեր։ Աստծո մեջ այդ ժամանակ մենք էլ արդեն կայինք, դուք պատկերացնում եք։ Բայց Աստված հանձնարարեց չուտել, ինչի համար, որովհետև նա ուզում էր տեսնել մարդու սրտի հնազանդությունը իր խոսքի հանդեպ եւ իր հանդեպ։ Ինչ որ կասի, արդյոք կանեմ այնպես, ինչպես որ հանձնարարված է ինձ։ Երբ որ կերավ, նա ինչ արեց, մեռավ։ Երբ որ կերավ, մեռավ, այսինքն աննազանդությունը ինչ բերեց մեր կյանքի մեջ, մահ բերեց կյանքի մեջ։ Սա շատ խոսքեր են, որ մենք կարդում ենք եւ անցնում ենք ուղակի։ Ա, Ադամը կերավ, դե հիմա մենք քաշում ենք, գիտեք, մենք նույն կերպ վարվում ենք, ոնց որ Ադամը վարվեց այն ժամանակ։ Որովհետեւ Սատանան, երբ որ մենք հաջորդիվ տեսնում ենք, նա այդքան էլ սուտ չի ասում։ Կեր եւ քո աչքերը կբացվի եւ բարի չարը, չէ՞, ինքը ուղակի խափեց։ Խափեց, ամեն, նույն բարերով ինքը խափեց մարդուն եւ ինչ կատարվեց, մենք Աստծո առաջին մեր աննազանդության կարծես մենք դժգոհություն մատուցանացինք Աստծուն եւ ինչ արեցինք, խնդիրներ դրեցինք մեր կյանքի մեջ։ Ես չեմ ուզում այդ մասը մանրանամ, թե ինչ խնդիրներ առաջացավ, թե բարկացավ, ջղայնացավ Ադամին անիցեց եւ այլ եւ այլ, այսինքն ինչ է նշանակում անհնազանդությունը մեր կյանքի մեջ պրոբլեմներ առաջացնում։ Եթե մեր սիրտը հնազանդ չի Աստծուն, մենք չենք կարող Աստծո հետ հանդարտ հաղորդակցություն ունենալ։ Մեր հաղորդակցությունը կլինի այսպես. Երբ որ մենք եկանք Տիրոջ ներկայության մեջ, նա մեզ հանձնարարեց ինչ որ բան կատարելու, մենք ինչ ենք անում աղոթքի ժամանակ, սպասի Տեր, հիմա դու ինձ լսի։ Գիտես, էսի չունեմ, գիտես, էլի չունեմ, գիտես, գազի վարձ եկել, ամիսի վարձ եկել, գիտես, ֆինանսական էս խնդիրում է, էսի Աստված, էս ինչի նեղավ, ինձի չեղավ, նայք, մենք թողեցինք, մենք չեկանք, մենք մեր սիրտը չբացեցինք, մենք չլսեցինք Աստծո խոսքը, գիտեք ինչի, որովհետև մենք չենք ճանաչում ճշմարտությունը։ Եթե մենք ճանաչենք ճշմարտությունը, խոսքն ասում է Հովհաննես 8:31-32-ում, եթե դուք իմ խոսքի մեջ մնաք, ճշմարտության, ճշմարտապես իմ աշակերտներն եք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ այն էլ կազատի ձեզ։ Ամեն։ Տեսեք, մեր կյանքի անցյալի վիրավորանքները, դժվարությունները, դժգոհությունները, խնդիրներն ու պրոբլեմները մեր սրտերը կարծրացնում են, համաձայն եք ինձ։ Մենք գալիս ենք եկեղեցի, մենք ապաշխարում ենք, մենք աղոթում ենք, բայց մենք շատ գեղեցիկ մի հատ բնավորություն ունենք, թաքցնում ենք։ Մենք մեզանից թաքցնում ենք, բայց Աստծուց չենք կարող թաքցնել։ Գիտեք ինչ ենք թաքցնում մեր խնդիրները, որովհետև այդպես հեշտ է շփվել մարդկանց հետ։ Որովհետև նկատել եք, երբ որ դուք սկսում եք ձեր խնդիրներից պատմել եւ խոսել մարդկանց համար, դառնում եք անհետաքրքիր։ Մարդը չի ուզում լսի քո խնդիրները, ամեն։ Մենք ինչ ենք անում, մենք գեղեցիկ թաքցնում ենք։ Մի հատ մութ անկյունը սենց դրած է, ու մենք դրան ձեր չենք տալիս, որովհետև մտածում ենք, որ Հիսուս ջան չեր կարող։ Մենք ինչ ենք անում, մենք վախենում ենք ճշմարտության հետ դեմարդեմ կանգնել։ Մենք վախենում ենք մեզ նայել այդ ժամանակ հայելու մեջ։ Մենք չենք ուզում տեսնել, որովհետև մենք վիրավորված ենք։ Երբ որ քո սիրտը վիրավորված է եւ դու նեղված ես, դու չես կարող հնազանդ սիրտ ունենալ։ Գիտես ինչի համար։ Որովհետև երբ որ Տերը քեզ ինչ որ հարցում, խոսի եւ ասի, որ գնա եւ արա այս բանը, դու կսկսես բորբոքվել եւ ասես, բայց դու չտեսար,
բայց դու չտեսար, թե ինքը ինձ հետ ոնց վարվեց։ Այսինքն մենք ինչ ենք անում, կարծրացնում ենք մեր սիրտը, եւ այստեղ ինչ է կատարվում, մեր սիրտը նորից անհնազանդություն է ցուցաբերում Աստծո առաջին, եւ եթե ես եւ դու չեք կանգնում ճշմարտության հետ, դեմ առ դեմ, այսինքն մենք ինչ ենք անում, մենք հերքում ենք ճշմարտությունը։ Մենք հերքում ենք, որովհետեւ եթե դու պահում ես քո ներսում վիրավորվածություն եւ ներվածություն, դու գերության մեջ ես։ Դու ինչքան ուզում ես ասա, որ հրաշալի ծառայություն էր, ես վայելեցի Սուրբ Հոգու ներկայությունն էր, ես զգում եմ Տիրոջ ներկայությունը, բայց լսի, երբ որ դու անհատապես կանգնած ես Տիրոջ առաջին եւ քո սիրտը հնազանդ չի, ես քեզ ասում եմ, որ դու դա ուղակի այդ պահին վայելում ես։ Դա Աստծո ողորմությունն է, դա Աստծո գթառատությունն է, դա Աստծո մեծությունն է քո ճանկի համար։ Նա քեզ պահում է, նա քեզ պաշտպանում է, դու քեզ օրհնված ես զգում, այս մասին խոսք չկա։ Ես խոսում եմ այն մասին, որ մենք հնազանդեցնենք մեր սիրտը եւ մենք կարողանանք համարձակ գնալ այնտեղ, ուր որ Աստված մեզ կուղարկի։ Ամեն։ Ուրեմն հատկապես նման խնդիրները մարդկանց առաջացած են այն մարդկանց հետ, ովքեր իրենց անցյալում ունեցել են ինչ-որ բռնությունների հետ, ինչ-որ վիրավորական, ինչ-որ լավ նեղացրել են ձեզ տեղը տեղին։ Մանկուց ինչ-որ մի բան քեզ հետ մեծացել է, ու դու քեզ թվացել է մեծացել ես, արդեն դրան ետ ես նայում, դու արդեն հաղթական ես այդ իրավիճակին նայում, բայց ես քեզ ասեմ, եթե դու չես ներել ու չես արձակել դա քեզանից, դա քեզ հետ մեծացել է, եւ հիմա ինքը քո առջևդ կանգնում է, որքան որ դու ետ պատտվես այդ ճշմարտությանը, այնքան կմնաս գերության մեջ։ Այսօր դու ինքդ քեզ համոզի եւ ասա, ես դեմ առ դեմ նայում եմ քեզ քո աչքերին եւ ասում եմ, որ ես ճանաչում եմ ճշմարտությունը եւ այն այսօր ինձ ազատ կարծակի։ Ամեն։ Այսինքն կաննազանդությունը մեր կյանքի մեջ բերում է խնդիրներ, որը որ Աստծո հանդեպ բերում է այլ վեր, այսինքն մենք մեզ պահում ենք Աստծո հանդեպ ոչ ճիշտ մտածում ենք ցուցաբերում, ամեն։ Աստված մեզանից վերաբերմունք է պահանջում։ Աստված քո այո եւ ամենը ընդունել է, գիտես, երբ որ ես ասացի, Տեր, ես քոնն եմ, ինչ ուզում ես ինձ հետ արա։ Այսօր այդ նախադասությունից հետո Աստված ինձ եւ քո վերաբերմունքին է սպասում։ Ուրեմն հակառակ այս ամեն ինչի, օրինակ Եբրայցիների 11:8-ում այսպես է ասվում. Հավատքով Աբրահամը, երբ որ կանչվեց, հնազանդ եղավ դուրս գնալու այնտեղ, որ ժառանգության համեմատ իրան մեջ նախատեսված, եւ ասում է, դուրս եկավ գնաց առանց իմանալու, թե ուր է գնում։ Տեսեք, Աբրահամը հավատաց, սիրտը հնազանդեց, խոսքը լսեց, դուրս եկավ գնաց այնտեղ, ուր որ իրան Աստված ասել էր, որ ինքը գնա, թեպետ ինքը չգիտեր ուր գնար։ Ամեն։ Սա հնազանդություն է, ինչպես նաև վստահություն Աստծո խոսքին։ Նրա սիրտը ամբողջությամբ Աստծո հետ է, նա չէ վախենում։ Եթե մենք նայենք, Ադամը ոչ մի խնդիր ու խնդրեմ չուներ, ինքը ապրում էր պարտեզում, ուտում էր, խմում էր եւ քեֆ էր անում, ինքը չգիտեր խնդիրը ինչ է։ Աստված իրան ամեն ինչի իշխան էր դնում։ Պատկերացնու՞մ եք, այսօր մենք ամեն ինչի ամեն հարցում թակավոր ենք, ասենք քարտը դնենք բանկոմատի մեջ, ինչքան գումար պետք է, շրխսած մի լոպե ստանան, գնանք մեր հարցերը ասենց մի անգամից լուծենք, այսինքն ես ասենց եմ մտածում, ես այո, հրաշագործ Աստված, ես այսպես եմ մտածում, դե այն ժամանակ Ադամի ժամանակով գումար չկար, բայց տեսեք, ես լավալ հիմա մեր օրերում գումարով եմ դա ասում, նույնն էր, չէ՞, Ադամի չխնդիր ուներ, քարտը կդներ բանկոմատի մեջ, ինչքան գումար իրան պետք է կծախսեր, այսինքն Աստված իրան իշխանություն էր տվել միայն բացի մեղ գործելուց, սիրելիներս, բացի մեղ գործելուց Աստված իրան ամեն հնարավորությունը տվել էր, ինքը ուտում էր, խմում էր, քեֆ էր անում, բայց դա իրան չէր գոհացնում։ Իսկ հակառակ դրա, եթե մենք նայում ենք Աբրահամի կյանքին, մենք տեսնում ենք իր խնդիրները, մենք տեսնում ենք իր անորոշությունը, ինքը լսել էր Աստծուց, որ քեզ մեծ ազգ եմ անելու, քեզանից ածնվելու քո սերունդից պիտի բազմանան, դու պետք է լինես հայրը եւ այլն, իսկ
Այդ ամեն ինչը Աբրահամի համար ընդամենը խոսքեր էր։ Երևույթը լրիվ ուրիշ բան էր ապացուցում, ամեն, ոնց որ այսօր մեզ համար, երևույթը լրիվ այլ բան է խոսում, մենք հրճակում ենք, մենք խոսում ենք, ես այսօր օրինակ, այսօր ես հավատում եմ, որ այն անձը, որ ձեռքը դրեց քեզ վրա եւ ասաց, քո հրաշքը դու վերցրու այսօր, դա կատարվեցավ։ Եթե դու կարողանաս այս մասին խոսես եւ համարձակ սպասես պատասխանին, ովքեր կասեն բաուրա, այսինքն երևույթով են ասելու, բաուրա էլ ինչ որ Աստված ասես, նշանակում է այն սերմը, որ դու մի քիչ առաջ ընդունեցիր քո ներսում, դա մի անգամից այդ սերմը մի անգամից կչորացնես եւ չես ստանա այն հրաշքը, ինչի համար որ դու այսօր այստեղ ես, ամեն։ Տեսեք, դա էլ հնազանդ սրտի մասին է խոսում, ինչպես որ Աբրահամը, Աբրահամի խոստացել էին, բայց չկար։ Աբրահամը սպասում էր, բայց չկար։ Աբրահամը մարդկային գործողություններ արեց, ինչ ասես արեց, բայց չկար, մինչև որ Տերը եկավ եւ դա կատարվեց, ամեն, որովհետեւ Աբրահամը հնազանդ էր, դրա համար էլ դա կատարվեց, ամեն։ Այսօր քո սիրտը պատրաստի, որպեսզի այդ հնազանդությամբ դու կարողանաս քո սիրտը մաքրել եւ Աստծուց վերցնես այն, ինչը իրականում որ քո բաժինն է, ամեն։ Սիրտը թող պատրաստ լինի, որովհետեւ հնազանդության ժամանակ մենք կտեսնենք Աստծո ծրագիրը մեր կյանքի մեջ։ Մյուս հնազանդի մասին եմ ուզում նայենք, դա չլսինից կարծում եմ լսեց, Հովնան Մարգարեի մասին եմ ուզում խոսենք, երևի բոլորը դեր ծանոթ եք մեր Հովնան Մարգարեին, ով էր նա, ուրեմն առաջի հրեա Մարգարեն էր, որ Աստված ուղարկեց հեթանոսների երկիր, Ասորեստանի այդ Նինդիա քաղաքը, որպեսի նա ինչ աներ, նա խոսքը խոսեր, քարոզեր, որպեսի մարդիկ ետ դառնային իրենց չար ճանապարհներից, որպեսի Աստված իրենց չէ ոչնչացներ, չէ կործաներ, ամեն, ամեն։ Հենց առաջի համարից ասում է տիրոջ խոսքը, հասավ ամաթի որդի Հովնանին ասելով, վեր կաց, գնա Նինդե մեզ քաղաք եւ քարոզի նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը իմ առաջ բարձրացել է։ Բայց Հովնանը վեր կացավ, որ տիրոջ երեսից Թարսիս փախչի եւ իջավ Հոպեմին, նա վարձեց, տվեց նրա մեջ, մտավ, որպեսի տիրոջ երեսից նրանց հետ Թարսիս գնա։ Տեսեք, Աստված Հովնանին գտավ, հանձնարարեց եւ ասեց գնա Նինվե եւ քարոզի։ Աստված այնտեղ պատրաստված ժողովուրդ ուներ, Աստված ուզում էր այնտեղ փրկություն տալ այնտեղի ժողովրդին, իրան պետք էր մեկ հոգի, մեկ հնազանդ սիրտ ունեցող անձնավորություն։ Նախորդ կիրակի, եթե հիշում եք, Նարենեն խոսեց այս մասին, պատրաստական անձնավորություն, ով կգնա եւ այստեղ նույն պատմությունն է, Նինվե գնալու համար Հովնանին Աստված ասեց վեր կաց եւ գնա։ Հովնանը ինչ արեց, կարդացինք միասին, ասում է, վեր կացա եւ փախավ Թարսիս, այսինքն լրիվ ուղիղ հակառակ բան արեց, այսինքն ինքը ինչ ասեց, ես չեմ անի, ու չեմ գնա, վերջ, ասեց ինքը, ասեց, ասեց եւ ասում է, տեսեք, ինքը չհնազանդվեց նավի մեջ, Աստված սկսեց իր հետ աշխատանք տանել, ասում է, Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա եւ մեզ փոթորի գեղավ ծովում եւ նավը խորտակվելու վտանգի մեջ էր։ Տեսեք, մեր աննազանդությունը մեր կյանքի մեջ փոթորիկներ է բերում, մեր աննազանդությունը մեր կյանքի մեջ դժվարություն է բերում։ Քո կյանքում այսօրվա դժվարությունների վրա խոսիր ասելով, որ ես չեմ հակառակվում այն խոսքի, եթե իմ կյանքում այս պահին կան փոթորիկներ եւ դժվարություններ, միգուցե ես ինչ որ միտեղ չեմ հնազանդվել Տիրոջը, միգուցե իմ սիրտը չեմ հնազանդեցրել նրա խոսքին, ինչի այս հարցը իմ կյանքում չի լուծվում, հնարավոր է, որ ես Տիրոջ հետ համաձայնության չեմ եկել ինչ որ հարցում։ Եկեք վերանայենք այսօր մեր ներսը, տեսնենք Աստված մեզ ինչ է հանձնարարել, Աստված մեզ ուր է ուղարկել եւ մենք չենք համաձայնվել այդ տեղը գնալու համար, ամեն։ Գիտեք, այսօր դու եւ ես կանչված ենք ամեն մեկս մեր ազգի ցեղի մեջ լինելու այն անհատը, ով ունի մեր կարիքը, համաձայն եք ինձ հետ։ Տեսեք, դա հեշտ չի լինում,
իրականում դա հեշտ չի լինում, որովհետև նրանք ովքեր լսում են, որ մենք հետևորդ ենք Քրիստոսի, անպայման մի հատ հակառակություն է գալիս, որ եթե դու դիրք ունես քո օրինակ ցեղի եւ ազգի մեջ, իրանք կարան քեզ ուղակի ծաղրել, որտեղ չեն կարող քեզ ինչ որ այդպես չէ կամ հա, բայց կարան քեզ ծաղրել, դե դա ովքեր քիչի հետևից ես դրել, ես որ նոր ապաշխարեցի եւ եկեղեցի եմ գալիս, իմ մաման ինձ ասում էր գնա, բայց շատ չխորանաս, հետո տենց է չհասկացա շատ չխորանաս ինչ է նշանակում, բայց հա, բայց գիտեք, այսինքն մարդկանց համար, օրինակ իմ մամայի համար սա ուղղակի մի հատ այնպես սպորտաձև կամ երաշտական որ գրմես բաղմուկ է, ես որ գալիս եի եկեղեցի, ես ոնց որ շատ ես ուզում խորանաս, բայց տեսնում եմ, ասում եմ, որ դու երջանիկ ես, չեմ ուզում արգելեմ քեզ այնտեղ գնալուց, այսինքն տեսեք, մենք մեր ազգում ցեղում այն կանչված ենք, որ Աստված ուղարկել է մեզ, Հովնանին Աստված ուղարկեց, Հովնանին Աստված ուղարկեց եւ Հովնանը չհնազանդվեց, տեսեք, մենք որակում ենք ում հետևից գնանք եւ ում խոսենք Աստծո խոսքը, նրանք ովքեր պատրաստ են մեզանից խոսքը լսելու, մենք ամեն օր իրանց տանը կոֆե ենք խմում, հեշտ է իրանց հետ, չէ՞, հեշտ է իրանց հետ, իրանք էլ քեզ այո ամեն են ասում, ես քեզ տեսնում եմ, արագ նստում են, մի բան կասես, հոգի դու էլ շատ ուրախանում ես, որտեղ իրանք բարձ լսում են, ես հասկանում եմ ինչի համար Հովնան չի լսում գնալ, մտածում եմ ես գնում եմ ինչ անեմ այնտեղ, այո, ուրեմն ի՞նչ է կատարվում, ասում է, եւ ասում է, երբ որ փոթորիկը բարձացավ, տեսեք այնտեղ ուր որ դու ուղարկված ես, եթե դու տեղում չլինես եւ տեղում չկանգնես, փոթորիկները ոչ միայն քեզ կվնասեն երկնեղացնեն, այն բոլոր նրանց, ովքեր որ քեզ շրջապատում են, այսինքն քո ազգին, քո ընտանիքին, քո ցեղին, եւ այդ խնդիրները արդեն կբարձրանա եւ նրանք կսկսեն քո դեմ բողոքել, ասում է, երբ որ փոթորիկը բարձացավ, ասում է, նա բոլորը վախեցան, յուրաքանչյուր իր աստուն աղաղակեց, պատկերացնում եք, տարբեր տեսակի, տարբեր ցեղի մարդիկ, ամեն մեկը իր աստուն էր կանչում, որովհետև դժվարություն եւ խնդիրներ առաջացել իր կյանքի մեջ, եւ ասում է, նավի մեջ գտնվող առարկաները ծովն էին գցում, որպեսի նրանցից թեթևացնեն, երբ որ մեր կյանքում խնդիր է սկսվում, նախքան մենք կանգնենք եւ ճանաչենք ճշմարտությունը եւ հասկանանք Աստծո սիրտը, մենք ինչ կա չկա մեզանից փոկում ու շփրտում ենք անգամ մեր հարազատներին, համաձայն եք, օրինակ ասում ենք, ես ինչ եկա ու մեր տուն էս խնդիրը սկսեց, դուրս անեք սրա, Հիսուսի անունով կապում ենք, ես մարդը չկա մեր տուն, իսկապես մենք մեզանից հեռացնում ենք նրանց, ում որ այդ պահին մտածում ենք, որ ինքը մեր խնդրի պատճառն է, դες էս փոթորիկը սկսվեց, որովհետև էս մարդու հետ մենք մտերմացանք, կամ տարիներ սրանք մեզ կերան, դե վերջապես կարելի է չէ ազատ ապրել, այդ եվրոպանն էլ մեզ մի քիչ շատ ուրիշ բան սովորացրեց, չէ՞, եկավ Հայաստան ու մենք ինչ որոշեցինք եվրոպական ապրել, զանգենք նոր գնանք, մենք 4 հորեղբայրներով մի հայաթի մեջ էինք, մենք մի տեղ էինք հացուտում, շատ հաճելի, շատ հետաքրքիր, եսի մանկությունը հիշում եմ, մենք ուտում էինք մի տեղ հաց, ամեն մեկը իր տնից այդ պահին ինչ սարքեր էր, սենց հանում էր դնում էր սեղանին ու սենց շատ հետաքրքիր, ես շատ տպավորված եմ, հետո Եվրոպան եկավ, կող կողքի են ապրում, պիտի զանգենք, ես հարմար ա գանք մի հատ կոֆե խմենք, թե ինչ, այսինքն ինչ կատարվեց, մենք երբ որ դժվարություններն ու փոթորիկն ու խնդիրները բարձրացան, մենք ինչ արեցինք, մենք դուրս հանեցինք անգամ մեր հարազատներին մեր տանից, կարծելով, որ իրանք այն խնդիրներն են, որոնք որ այս պահին շրջապատել են մեզ, տեսեք նավաստիները ասում են, բոլորը կանչեցին իրենց աստուն, բան չհասկացան, սկսեցին նավից դուրս շպրտել, մտածեցին, որ թեթևանա նավը, էլ չի խորտակվի, բայց ասում է, Հովնանը իջել էր նավի խորքը, պառկել էր ու խորը քնել, Հովնանին հետ չէ թե հետաքրքիր էր, Աստված հենց իրա պատճառով էր բերել այդ փոթորիկը, ինքն էլ հանգիստ պառկած քնած էր, հիմա որտեղ ես դու, հանգիստ պառկել ես, քնել ես, քեզ հետաքրքիր են թե հետաքրքիր չեն, թե ինչ է կատարվում քո շուրջը, ինչ ես անում, ես ասեմ, եթե դու շարունակես քնել, քո հետևից կգան եւ քնից կանեն, ոնց որ Հովնանին հանեցին, և շատ ավելի տխուր կլինի մեր վիճակը, ամեն,
Եվ ասում է նավապետը նրա մոտ եկավ եւ ասաց նրան. Ինչ ես քնել վերկած աղագիր քո Աստծուն, գուցե Աստված մտածի մեր մասին եւ մենք չկորչենք։ Այսինքն այնտեղ բոլոր իրենց Աստվածներին կանչել էին, հարցը չեր լուծվել, մի հոգի կար որ քնած էր, ինքը դեռ իր Աստծուն չեր կանչել։ Ասացի մի հատ դու էլ կանչի քո Աստծուն, որովհետեւ հնարավոր է որ Աստված մեզ ողորմություն անի եւ փրկի։ Ամեն։ Եվ ասում է շարունակության մեջ այդ աղջիկը ասում է, երբ որ ասում է հոմնանին արթնացրեցի, նա միանգամից հասկացավ, որ ինքն է մեղավոր, որովհետև ինքը հակառակվել էր Աստծուն։ Բայց նայեք ինչ իրավիճակի մեջ, արդեն փոթորիկի կենտրոնում, նավը ծովի կենտրոնում, ծովը ինչն է, աշխարհն է, ծովի մեջտեղում կանգնած նոր հովնանը հասկացելա, որ հեսա իրան սպանելու են, որովհետև ինքը հակառակվել է Աստծուն, այսինքն ինքը իր սիրտը չի հնազանդեցրել Աստծո հետ։ Նայեք, եկեք թույլ չտանք, որ մեր կյանքում հասունանա մի հատ իրավիճակ, որ մեր դեմ դուրս գան, մեր սպանե, մեզ սպանելու համար, ամեն։ Ինչի՞, որովհետև մենք մեր սիրտը հնազանդեցրեցինք։ Մենք մեր սիրտը աննազանդեցրեցինք, որովհետև մենք չենք ուզում գնանք, մենք չենք ուզում անենք այն, ինչ որ Աստված մեզ ստիպել է, այսպես ասամ, ասած, որ մենք անենք։ Ինչի համար որ կանչված ես, եթե դու դա չես որոշում կատարել, նշանակում է դու կանգնում ես մի հատ իրավիճակի առաջ, որ կգան քո դեմ եւ կփորձեն ինչ անել, խանգարել քեզ եւ քո անդորը։ Եթե դու անգամ ունես խաղաղություն եւ հանգիստ ոնց որ հովնանը քնած է, որովհետեւ ինքը տենց դժվարություն չէր տենում, չէր հասկանում ինչա կատարվում, ոնց որ մենք եկեղեցում ենք, աղոթում ենք, Փառք Աստծո Հիսուսի արյունով ծածկված ենք, մեր տունը պաշտպանված է, ոչ մի բան էլ որ չլինի, Սարգսի եղբորը կասեն կգա կոծի մեր տունը, մեզ ոչինչի պատահի։ Չէ՞, սենց մի հատ քուն կա, որ մենք մտնում ենք ամեն, բայց տեսեք կգան ինձ եւ քեզ կհանեն քնից, եթե մենք մեր տեղում չենք։ Եվ ի՞նչ է կատարվում, ասում է շարունակության մեջ, ասում է հովնանին բռնեցին եւ ինքն ասում է, ասեց ես եմ մեղավոր։ Դե այնտեղ շարունակության մեջ ասում են վիճակ գցեցին, դա խոսում է նաեւ մեր աննազան սրտի մասին, որ մենք արդեն գնում ենք նայողների մոտ։ Սնահավատություն, գնում են նայողների մոտ, պատկերացնում եք, ամաչում են, բայց ասեմ, որ տարիներ առաջ որ չէի ապաշխարել, եթե տանից դուրս էի գալիս, անպայման սենց քարտեր ունեի, մեջից մի հատ էս քաշում է, եթե սիրտը դուրս գալի կամ խաչ, ուրախանում է, ասում է, «Տորը լավ է»։ Եթե ղար է դուրս գալի, սուկ է եկավ, ամաչում եմ, Աստված իրականում ինձ ոչ թե ազատել է, նաև մաքրել է ամբողջությամբ, որ երբ որ ես նայում եմ, ծիծաղում եմ, բայց հավատացեք, մեր հավատացյալ ժողովուրդը, մեր հոգևոր ժողովուրդը լինելով եկեղեցում նման քայլերի է դիմում, ամեն։ Երբ որ նոր էի ապաշխարել եւ ազատագրվել էի այդ իրավիճակներից, եկեղեցի էի գալիս, 1-2 տարի եկեղեցի էի գալի, կարտերից հասկացա, որ դա չի կարելի, Աստծո շնչով էի բանանում։ Այսինքն տեսեք, դա սովորություն է, դա բնավորություն է, դա մեղք է, դա գործողություն է, որ նույն կատարում է, կախարդություն։ Աստծո շնչով է ես անգամ անում, իբր հավատացյալ եմ, Աստծո շնչը ես ստացում եմ, նա կարդում է եջից, բայց որ այնտեղ սրով եկան քեզ սպանեցին, դու պատկերացնում ես այդ օրը ինչ ես, ահա որ ես ճանաչում եմ ինձ, նայն են շատ լավ, պահնիկյոր, խառնվում է և շատ վախենում, ինչ են անում, ասում է վիճակ են գցում, որ հասկանան, և ասում է վիճակը ընկնում է հովնանին, և ինչ հովնան ջան, այսինքն հավատացին, պատկերացնում եք թողել են կենթանի Աստծուն, մարդիկ ընկել են վիճակահանություն, չգիտեմ, հովնանը գիտի, որ դա ինքը Աստծուն չի հնազանդվել, իր սրտի աննազանդությունն է պատճառը, բայց ինքը թողում այդ գործողությունը, այդքան շարունակվում է, վիճակ են գցում, ինչի է թողում, որտեղ արդեն վախենում է, մահը տեսնում է, հետո արդեն տեսնում է, ճարճկա ինչ անում, ասում է ինձ գցեք կետի կներեք, ինձ գցեք ծովը, դա ինձանից է, ես եմ մեղավոր, այսինքն գիտակցեց, որ դա իրա սխալն է, որ իրա
ընտանիքում, իր տարածքում, գուցե աշխատանքի վայրում, գուցե ցեղում, ազգում, այդ փոթորիկը բարձացել, այդ դժվարությունը բարձացել, ինքը հասկացավ, որ դա ինքն է պատճառը։ Տեսեք, այսօր մեր չավետարանելը մեր հարեզատներին առիթ է հանդիսանելու, որ նրանք մեր դեմ բողոք բարձրացնեն, համաձայն եք ինձ հետ։ Ասելու են չես ասել։ Հետո մենք վատ ենք զգալու երկնքում, երբ որ տեսնենք, որ մենք այդ մարդուն չասեցինք, խիչ ասեցի, սիրտս կամ էլ երկնքում, ուրիշի շատ լավ կլինի, բայց հավատացեք, սրանք շատ կարևոր բաներ են, եթե քո սիրտը լինի հնազանդ Աստծուն, դու այնտեղից կլսես, որ խոսիր, ավետարանիր, որովհետև իր սիրտը բաբախում է բոլորի համար։ Ես ու դու ենք մտածում մեր սիրելիների մասին, Աստծո համար բոլորն է սիրելի, լինի հրեա, լինի հույն, ով ուզում է լինի, Աստված սիրում է բոլորին հավասար, նրա սերը հավասար է, և նա քեզ ուղարկում է, եթե քեզ ուղարկում է, ուրեմն դու պիտի գնաս, դու այսօր ունես կարիք, դու կենտրոնացած ես քո անհատական խնդիրների վրա, հավատա, եթե դու կենտրոնանաս Աստծո գործի վրա, դու կտեսնես, որ քո հարցը Աստված հոգացել է ավելիով, քան որ դու սպասում ես կամ տարիներ աղոթում ես ու դու դրա պատասխանը չունես, ամեն։ Եկեք մենք այսօր ուղակի իրականում Աստծո գործը անենք։ Հնազանդեցնենք մեր սիրտը, լսենք, բացենք մեր ականջը ու տեսնենք, թե Աստված մեզ ինչ հանձնարարություն է տալիս։ Ես ձեզ ասեմ, նա մեզ ճանաչելով հանդերձ բարդ հանձնարարություն երբեք չի տա։ Նա մեր բնավորության համաձայն կտա մեզ հանձնարարություն, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել ինչ որ ինքը մեր առջև դրել է, և հետո երբ որ Տերը հանձնարարում է, ինքը քեզ հետ գալիս է։ Ամեն, իսկ քեզ բանասողը իրեն է ասում, ամեն, քեզ բանասողը իրեն է ասում, և իրա հետա իրա գործ, այսինքն դու ընդհանրապես կապ չունես, դու ստեղ միայն վարձքի բաժին ունես, դու միայն օրհնվում ես, որովհետև արեցին այն, ինչի համար, որ Աստված քեզ ուղարկել էր, ամեն, և եկեք համաձայնվենք, եթե այդ անգամ Աստծո սրտի ուզածի պես ենք վարվել, գիշերը շատ հանգիստ ենք քնել, ամեն։ Եվ ինչ է կատարվում, երբ որ հովնանին գցում են ծովը, ասում է Աստված հրամայում է, և մի մեծ ձուկ գալիս է, և հովնանին կուլ է տալիս, հետաքրքիր է, չէ՞, մուլտիկի անվան, բայց եկեք տեսեք, որ սա իրականում այն հրաշքն է, որ Աստված գործեց հովնանի կյանքում։ Երբ որ հովնանին ձուկը կուլ է տալիս Աստծո հրամանով, մենք այստեղ երկու բան կարող ենք տեսնել, մեկը որ, քանի որ ինքը անհնազանդ էր, հայտնվեց այդ իրավիճակի մեջ, ամեն, որպեսզի կարողանա ապաշխարի և փոխի իր կյանքը, և երկրորդ բան տեսնում ենք, որ Աստված իրան երկրորդ հնարավորություն ուղղակի տվեց, ամեն, որովհետև Աստված անհանգստացած էր ոչ միայն հովնանի համար, այլ ինքը գիտեր, որ հենց հովնանը պիտի գնա, որովհետև Նինվեում շատ ժողովուրդ կար։ Եկեք այսօր մեր խնդիրները չբարձրացնենք դեպի Տիրոջը որպես պատճառաբանություն, որ մենք չենք կարողանա սա անենք, որովհետև դու գիտես իմ ընտանեկան կարգավիճակը, ես չեմ կարա գնամ, բա ես ոնց թողեմ այս ժողովրդին, ուր գնամ, ամեն։ Ճիշտ է, ես պարտադիր չէ, որ Աստված քեզ հիմա ուղարկի Պարսկաստան, և դու գնաս ու խոսես Աստծո խոսքը, կամ մուսուլմանական երկիր, կամ Ադրբեջան, Աստված չի ուղարկի, ինքը գիտի մեզ ստվումը, բայց տեսեք, ուղարկել, գուցե Աստված քեզ ուղարկում է քո հարևանի տուն, գուցե հենց քեզ պտտեցնում է և ցույց տալիս քո ազգին, ցույց տալիս քո ցեղին, ցույց տալիս, որպեսզի դու ավելի հոգատար լինես, ցույց տալիս, որ դու դուրս գաս քո հարմարավետությունից և վերջապես խոսես, դու պատկերացնում ես, եթե մենք ամեն մեկս հանձնչառնենք մեր սրտի հնազանդությամբ և խոսենք Աստծո խոսքը և ավետարանենք, ինչ կկատարվի այս աշխարհում, մարդիկ կլինեն չավետարանված, ամեն, իսկ եթե մենք ամեն մեկս զբաղեցնենք մեր արժանի տեղը Քրիստոսի մեջ և ամեն մեկս իրա մասում, տեսեք այստեղ քանի հոգիներ են գտնվում, այդքան հոգիները մի ամբողջ ցեղ պատկերացնում է, եթե ավետարանի, այսպիսով մենք կարողանանք բոլորին հասցնել Աստծո բարի լուրը, ամեն։
Անհնազանդությունը հովնանին բերեց խնդիրների առաջ։ Ձուկը նրան կուլ տվեց եւ նա այնտեղ ապաշխարեց։ Ամեն։ Ապաշխարեց, զղջաց, ասեց, խոսեց։ Ես իրականում այսպես եմ նայում, որ Աստված, այո, ինչու չէ կարող այդ բանը անել, եթե Աստված հրամայում է եւ Աստծո կամոք 9 ամիս, չէ, հղիության փուլում երեխան մնում է ողջ առողջ, ծնվում է ու ոչ մի խնդիր չի առաջանում, ճիշտ է։ Ինչի՞ չէ կարա Աստված զկամփորում ասել, որ 3 օր ապրի հովնանը, հետո այնտեղից դուրս գա, այսինքն խնդիր չառաջանա։ Տեսեք, քո խնդիրը քեզ վնաս չի տա, քեզ չի ցավեցնի ֆիզիկապես, բայց ինքը քեզ կբերի մի հատ տեղ, որտեղ դու կապաշխարես։ Ինքը քեզ կտանի մի հատ տեղ, որտեղ դու կտեսնես Աստծուն, որտեղ դու քո գողությամբ Աստծուն կսկսես երկրպագել եւ կտեսնես նրա փառքը քո կյանքի մեջ։ Մենք տեսնում ենք, որ հովնանը այսպես է ասում 9 համարում երկրորդ գլխի, բայց ես գոհաբանության ձայնով քեզ զոհ պիտի մատուցեմ, տրված խոստումս պիտի կատարեմ, փրկությունը Տիրոջից է, եւ Տերը հրամայեց ձկանը, եւ նա հովնանին փսխեց ցամաքի վրա։ Տեսեք, շատ արագ նավից ուժեղ եկավ, հելավ ապ, չէ, որովհետեւ նավը լի չգիտես երբ կհասնել, ձուկը իրան արագ վերեց։ Այսինքն Աստված, երբ որ քեզ հանձնարարությունը տալիս քո սրտի հնազանդությամբ, ինքը նաեւ քեզ ձկով չէ տանի, իհարկե, եթե դու հնազանդ լինեիր, այսինքն նեղություն չէիր քաշի ճանապարհին, նավով շատ արագ գնալ կհասնեիր իրեն, բայց քանի որ ամնազանդություն ցուցաբերեցիր, նեղությունով գնացիր հասար այնտեղ, որտեղ Աստված քեզի ուղարկել էր, որ դու գնայիր եւ խոսեիր նրա խոսքը։ Ամեն։ Ինչ է կատարվում, ասում է, գնաց այնտեղ, հովնանը խոսեց եւ ասում է, բոլորը լսեցին, ապաշխարեցին, անգամ թագավորը հրամայեց, որ խումզու մոխին հագնեք, ապաշխարեք, ծուն պահեք, որովհետեւ եւ ասում է, Աստված չէ, կործանեց այդ երկիրը։ Ես էստեղ բայց ուզում եմ ուրիշ բանի վրա նայենք, ես ուզում եմ, որ նորից նայենք հովնանի, որ շարունակության մեջ ասում է, որ հովնանի սիրտը նորից տրտմեց։ Եթե դու այդքան բանը անելու էիր Նինվեի ժողովրդի համար, ինձ ինչի այդքան նեղությունով տարան հասցրեցի Նինվե։ Այսինքն, պատկերացնում եք մարդու անհնազանդությունը, եթե մարդը իրականում իր սրտի վրա չի աշխատում, չափ ու սահման չունի։ Ամեն։ Փոխարենը, որ նա գոհանա, որովհետև ինքը պրծավ, ինքը ազատագրվեց, Տերը իրան ազատեց իր խնդրից, եւ ինքը ուրախանա, որ իր խոսքը լսելի էր այդ ժողովրդի համար, որ Աստված իրան հատուկ էր ընտրել, որովհետև հենց ինքը պիտի խոսեր, ինքը ինչ ասում, ասում է, ինչի համար տարան մեկա, դու իրանց փրկելու ես։ Իմ անելիքը ո՞րն էր։ Պատկերացնում եք, սա աննազանդ սրտի մարդու վառ օրինակ է, հովնանի օրինակը, որ իր աննազանդությունը անգամ նեղության մեջ հայտնվելուց հետո ինքը նորից սկսեց գովաբանել, Տիրոջը գովաբանությունից հետո նորից տրտընջաց։ Ամեն։ Եվ ինչ ասում Տեր այնտեղ իր այդ խոսում, ասում է, բողոքում է արևը իրեն, այրում է եւ ասում է, մի ծառ է աճեցնում այնտեղ, Տերը ջրում է, որպեսզի հովնանին չնեղացնի, հետո ասում է, մի որդի հրամայում, այդ որդը ծառը ուտում է, նորից քամին գալիս քշում, տանում է ծառը, նորից արևը սկսում է հովնանին նեղացնել, նորից հովնանը տրտընջում է։ Ու Տերն ինչ ասում, ասում է, լսի, ասում է, դու այդ ծառի համար ոչ մի բան չարեցիր, ու դու սենց նեղվեցիր, որ ծառը որդի կերավ, ծառին ծառը չորացավ, բա ինչի ես մտածում, որ ես պիտի անհանգիստ չմեի այն ժողովրդի համար, ու որ ես քեզ ուղարկեցի, որ դու գնաս խոսքը խոսես։ Ամեն։ Տեսեք, եկեք հնազանդությամբ ամենք այն, ինչ որ Աստված մեզ հրահանգավորում է, ինչի մեջ որ մեզ Աստված առաջնորդում է, Աստված որ քեզ տանում է, դու համաձայնության գնա, դու երբ որ ասում ես, այո, ամեն դաթո չլինի ուղղակի ցուցադրական բար, դաթո չլինի եկեղեցու հովվին գոհացնելու համար, այո, սակայն եղբայր, ես կգնամ, ես այդ ծառայությունը հանձն կառնեմ, ես պատրաստվում եմ այդ խոսքը խոսեմ, բայց հենց ծառայությունը վերջանում է, գալիս է այդ առաջի օրը, որ արդեն դու պետք է գնաս այդ ծառայությանը, զանգում ես, սակայն եղբայր, ճիշտ ասած ինձ այսօր ընդհանրապես հարմար չի, ծանոթ օրինակա, չէ՞, ինձ շատ ծանոթ։
Այսինքն տեսեք ինչ ենք անում մենք, երբ որ այդ պահին աստծո ներկայության մեջ հնազանդության ինչ որ երբեմն ցուցադրության ձևերա, չէ՞, սա ցուցադրությունն է, ես համաձայն եմ գնալու, բայց տեսեք վերաբերմունք է պետք։ Ավելի լավ է մենք վերաբերմունք ցույց տանք, քան թե ցուցադրական վարք ունենանք։ Ամեն։ Ամեն։ Հետաքրքիր է, որ Հովնանյան օրինակին զուգահեռ Հիսուսի օրինակն էր միտս գալիս, որ երբ որ Հիսուսն էլ ուղարկվեց, ոնց որ Հովնանը ուղարկվեց։ Հիսուսն էլ ուղարկվեց եւ ինչ էր քարոզում, ապաշխարեցեք, ավետարան էր քարոզում, բայց տեսեք, հակառակ Հովնանի Հիսուսը նազանդությամբ ինքը գնաց հոր կամքը կատարելով։ Ամեն։ Ինքը գնաց հնազանդության Ֆիլիպեցի 2:2 գլուխութ համար, ասում է, իրեն խոնարհացրեց եւ հնազան եղավ միջև իմ մահ եւ այն էլ խաչի մահով։ Ինչ է կարծում Հիսուսը, չէր Հիսուսը չէր անհանգստանում, անհանգստանում էր։ Հիսուսը մարդ էր, ինքն էլ ուներ զգացմունք, բայց ինքը երբեք չասաց, ես չեմ անում։ Նա ուներ հնազանդություն ու գնաց։ Ամեն։ Տեսեք, երբ որ նմանատիպ է նաև այս օրինակների մեջ, որ Հիսուսը նավի վրա էր, նորից ալեկոծություն սկսեց, չէ՞, նորից ալեկոծություն սկսեց, բայց ի տարբերություն Հովնանի, այստեղ Հիսուսը ինչ արեց, ոչ թե Հովնանի նման խառնված հելավ վիճակ գցենք, մի հատ նայենք, տեսենք ով ում են գցում ջուրը, ում պատճառով այս խնդիրը, գուշակության ետևից չնկա գիտակցելով, որ էդի հենց ինքնա պատճառը, Հիսուսն ինչ ասեց, երբ որ քնից արթնացրեցին, ասեց, ինչու եք վախեցել թերահավատներ։ Այսինքն Հիսուսի օրինակը տիրոջ զորությունը ցույց տալու համար էր։ Ամեն։ Իսկ Հովնանի օրինակը մեզ հնազանդ սիրտ դարձնելու օրինակ էր։ Այսինքն, եթե դու հնազանդությամբ կատարես այն, ինչ որ կատարում ես, դու չես անցնի այդ դժվար ճանապարհով։ Դու չես հայտնվի գետի փորում, այսինքն դու չես լինի դժվարության մեջ եւ դու չես ապաշխարի քո դժվարության մեջ, այլ կապաշխարես ինչ լայն ժպիտով, ամեն ընդունելով Քրիստոսի գոյանքի մեջ։ Ամեն։ Եվ ինչ կատարվեց, Հիսուսը անգամ ոչ միայն ինքը գնաց քայլեց ջրի վրայով, Հիսուսի օրինակը, այլ նաև ինչ էր աշակերտներից ասում էր Պետրոսին, հիշում եք, արի ինձ յետևից։ Այսինքն տվեց իշխանություն, նայեք, հնազանդ սիրտ ունեցողին Աստված տալիս է իշխանություն քայլելու այդ խնդիրների վրայով։ Այստեղ եթե մենք նայում ենք երկու տարբերակներին, մենք տեսնում ենք երկու տարբերակներում էլ խնդիրներ եւ խնդրումներ, բայց տեսեք, միտեղ խնդիրը ընկղմեց անհնազանդ սիրտ ունեցող անձնավորությանը, որը ինքը չէր ուզում հնազանդվել տիրոջը, իսկ մյուս տեղը նույն խնդիրը, երբ որ առաջացել էր, Տերը սովորեցրեց նրան քայլել խնդրի վրայով։ Ամեն։ Այսինքն դու հիմա որտեղ ես։ Քայլում ես խնդրի վրայով, թե հայտնված ես խնդրի ներսում։ Որտեղ ես։ Եթե դու ձկամփորի մեջ ես, հիշում եք, որ 3 օր Հովնանը մնաց ձկամփորի մեջ։ Ուրեմն այսօր հայտարարի այդ երրորդ օրը, որպեսզի Աստված հրաման տա եւ այդ իրավիճակը քեզ ազատ արձակի։ Ամեն։ Իսկ եթե դու դեռ այնտեղ ես, որ չես հայտնվել ձկամփորի մեջ, բայց պատրաստվում ես հայտնվել, այսօր նորից այն օրն է, որ կարող ես ապաշխարել եւ չանցնել այդ երրորդ ճանապարհը, նոր ապաշխարել։ Ամեն։ Ամեն։ Աստված մեզ ամեն ժամանակ, ամեն իրավիճակի մեջ հնարավորություն է տալիս ազատ լինելու եւ ազատագրված ապրելու։ Մենք սկզբից կարդացինք, որ ճշմարտությունը կճանաչես եւ այն կազատի քեզ։ Ճշմարտությունը ո՞րն է։ Ճշմարտությունը Հիսուս Քրիստոս։ Եկեք հնազանդ սրտով ընդունենք։ Ընդունենք ամեն առաջարկ, որ մեզ առաջարկվում է։ Ամեն։ Հիմա դու կմտածես, որ ես իմ սրտում, ես չգիտեմ իմ Մեսիան ո՞րն է, ես չգիտեմ ինչ պետք է կատարեմ։ Ես ամենասկզբից ասացի, որ եթե չգիտես, ուրեմն ավետարանի ուղղակի պատմի Քրիստոսի մասին, հնարավորությունը ձեռքիցդ բաց մի թող։ Եվ դու կտեսնես, երբ որ Քրիստոսի մասին խոսելուց կողքիդ նստած անձնավորությունը ապաշխարում է եւ բժշկվում է, քո ներսում մի ուրիշ տեսակի ուրախություն է գալիս, ամեն, որովհետեւ դու դա խոսեցիր։
Amen. Տեսեք հովնանը ջղայնացավ, տրտմեց։ Ասաց որ դու պետք է այդ մարդկանց ազատեի, ինձ ինչի տարար։ Բայց հնազանդ սիրտ ունեցողը կասի փառք ես տել, որ դու ինձ գործածեցիր քո փառքի համար, եւ ինձ շուրթերով խոսեցիր, եւ այս մարդիկ, այս Գերդաստանը, այս ժողովուրդը, այս ազգը այսօր ազատագրված է, որովհետեւ ես քեզ ունեմ, դու էլ իմ միջոցով հայտնվում ես այդ ժողովրդին։ Սիրելիս, ես եւ դու այն անհատն ենք, որ Աստված մեր միջոցով ուզում է հայտնվել շատ շատերին։ Ամեն։ Եվ եթե ես ու դու ունենանք հնազանդ սիրտ եւ հնարավորություն տանք, որ Տերը մեր միջոցով գործի, հավատացեք, մենք մեր վարձքը ավելիով կառնենք։ Ամեն։ Իսկ Տերը գործում է ամեն կերպ։ Ես նոր ուղղակի հիշեցի մի պատմություն, այդ մեր օրերի պատմություններից է, որ շատ ենք խոսում, նայեմ եք հիշի, Սուսաննա հիշի, որ 20 տարի ավել առաջ Բունկերի պատմություններից, որ մտնում է ինչ-որ տենց մեծ սուպերմարկետ առևտուր անելու, Բունկեն ինքը Աստծո հզոր ավետարանիչ էր, ինքը հիմա արդեն ննջեց Աստծո մոտ է, բայց հզոր ավետարանիչ էր, եւ ասում է ինքը մտնում է մի տենց սուպերմարկետ, եւ ինչ է կատարվում, ասում է բոլոր մոտենում է, որ արդեն ապրանքը առել է, որ պիտի գումարը վճարի, տեսնում է այդ ժողովուրդը սկսում են գոռալ, անբնական, ասում է ամբողջ այդ սուպերմարկետը գոռում են, ծունկի են եկել, ապաշխարել են, Հիսուս են կանչում եւ այլն, ու ինքը ուրախանում է, դա ինքը ավետարանիչ է սկսում է, դե պատկերացնեք, իզը կխոսի շատ գեղեցիկ ձայներ հատուկ ավետարանելու համար, եւ ասում է, երբ որ ես տուն եկա, աղոթեցի եւ Աստծուն ասեցի, Տեր Աստծո, ի՞նչ էր, լավ հասկացանք, ավետարանում ենք, լսում են մարդիկ ապաշխարություն, շատ անգամ էր, բայց ես ի՞նչ էր, ամբողջ ժողովուրդը, ու Հիսուս իրան պատասխանում է, միթե ես իրավունք չունեմ իմ տաճարի պատուհաններից դուրս նայելու։ Դու պատկերացնում եք Բոնկեն ինչ տիպի հնազանդ մարդ էր Աստծո համար, հնազանդ սիրտ ուներ, որ իր աչքերի միջից նայել է ժողովրդին եւ իր մեջ Հիսուսին է տեսել ու մարդիկ ապաշխարել են։ Եկեք ուրեմն այսօր ինչ անենք, մենք հանձնվենք, մեր սիրտը հնազանդեցնենք։ Եթե քո սրտի հնազանդվելուն իրականում կա խանգարող հանգամանք, որը մանկուց քեզ հետ մեծացել է, այսօր այդ օրն է, որ դու կարող ես դրանից ազատագրվել։ Ինչպես որ Նարինեն հոգու մեջ զգացել էր, որ պատերը քանդվելու օրեր են, օրը այսօր, տեսեք, պատերը կքանդվեն, երբ որ դու արձակես քո անցյալը, օգես քեզանից, դու կազատվես գերությունից, քո սիրտը կդառնա հնազանդ։ Ես հավատում եմ եւ վստահ եմ, որ երբ որ դու լսում ես Աստծո խոսքը, դու մեծ ուրախությամբ ուզում ես այն կատարել, ինչպես նաեւ ես։ Բայց չգիտես ինչ որ բան մեզ միշտ խանգարում է, եւ այդ խանգարողը կարա, այո, դա քո մանկությունից քեզ հետ մեծացած որևիցե խնդիր, որևիցե պրոբլեմ, ինչ որ մի հատ վիրավորանք, ինչ որ մեկից, ու դա կարա լինի քո հարազատից, այն մտերիմից, ումը որ դու չես կարողանում ներես։ Տեսեք, Սատանան ինքը շատ լավ գիտի, շատ լավ գիտի, որ դու վիրավորված ես, շատ լավ գիտի, ու ինքը ամեն անգամ, երբ որ դու Աստծո առաջ համաձայնվում ես քեզ հնազանդեցնել եւ կատարել Աստծո կամքը եւ հետեւել Քրիստոսին, այդ անձին բերում է քո առջև, կամ այդ իրավիճակը քեզ հիշեցնում է, գիտես ինչի, որպեսի քեզ թուլացնի, որպեսի քեզ կոտրի, ուս ամենք ուշադրություն ենք դարձնում, տեսնում ենք տարիները անցնում են, բայց մենք այդպես էլ չենք փոխվել, գուցե հոգևոր դաշտում ենք, աճում ենք, կարթում ենք, աղոթում ենք, երգում ենք, բայց գերության մեջ ենք, սիրելիներս, գերություն կա մեր ներսում, որովհետև մենք ամբողջությամբ չենք արձակի անցյալը։ Եթե դու պատրաստ ես, երբ որ այդ անձին Սատանան, երբ որ քեզ նորից այդ իրավիճակը բերի եւ հիշեցնի քեզ, դու ինչ անես, ճշմարտության դեմ արդեմ կանգնես նրան եւ ասես, ես ազատ եմ, որովհետեւ այսօր ճշմարտությունը ինձ ազատ արձակեց։ Ամեն։ Կանգ տիրոջ արջեր եւ աղոթքանենք եւ օրհնենք մեր Աստծուն, որովհետև իրականում հնազանդությունը խոսքն ասում է, որ զոհից առավել է Աստծո առաջին։ Եթե դու այսօր քո սիրտը հնազանդեցնես, դու ավելին կլինես Աստծո համար, քան մինչև այսօր եղել ես։ Գուցե դու հնազանդ սիրտ ունես, ուրեմն նորոգի այսօր, եթե կան բաներ, որոնք Աստված քեզ հանձնարարել է, բայց դու մինչ օրս
ches katarel urem na sa vor aisor ayn or ne vor ur ases k gna inch ases yes kanem te yev yes ints nazandetsnum yev ints berumem ko arche vorov ete uzumem tesnel ayn hrashk yes uzumem tesnel ayn inch vor du ints hamar patrastnes amen yeke gamti